Մարդու կյանք այս աշխարում ճանապար է։ Մեկնարկը ծննդյան օրն է, ավարտը մահվան օրը։ Եվ ինչպես մարդը ճանապարհ գնալիս քայլ առ քայլ է ընթանում, այդպես էլ մարդն այս կյանքում օրից օր է ապրում։ Եվ քայլ առ քայլ հասնում ենք որոշակի հանգրվանների։ Այդպես էլ օրից օր ապրելով հասնում ենք կյանքի հասակներին։ Առաջին հասակը մանկությունն է, որից հետո գալիս է պատանեկություն, երիտասարդություն, միջին տարիք, ի վերջո ծերություն։ Եվ վերջին հանգրվանը ծերություն։ Մենք այս կյանքի ճանապարհին կարող ենք ձեռք բերել ունեցված առողջություն, հաջողություններ կարող ենք ունենալ, դժբախտություններ ունենալ, եւ ամեն ինչ էլ կարող ենք ձեռք բերել եւ կորցնել, բայց ի՞նչն է, որ չենք կարող հետ վերադարձնել։ Ժամանակն է, որ չենք կարող վերադարձնել։ Եվ բարի գործերն են, որ չենք կարող վերադարձնել։ Եվ ամեն տարիք, ամեն հասակ իր ժամանակը, իր առողջությունը եւ իր բարի գործերն ունի։ Երիտասարդության բարի գործերը մենք չենք կարող ծերության ժամանակ գործել։ Երբ որ պահք ենք պահում, աղոտք ենք անում, ջերմեռանդորեն տիրոջն ենք ծառայում, երիտասարդության տարիքին է։ Երբ մեծանում ենք, այդ նույն ջերմեռանդությունը, այդ նույն պահեցողությունը, այդ նույն սրբությունը չենք կարող ունենալ։ Ուստի ինչպես ժամանակը չենք կարող վերադարձնել, այդպես էլ ամեն տարիքի բարի գործը մենք չենք կարող վերադարձնել։ Ժամանակը ծախու առեք, ասում Պողոս Առաքյալը։ Նեղ եւ անձուկ է ճանապարհը դուրս դեպի երկինք է տանում, ասում է մեր Տերը Հիսուս Քրիստոս։ Եվ շատ քչերն են, որ գտնում էին այն։ Նեղ եւ անձուկ ուղին, որ երկինքի արքայությունը տանում, վերջում փարոս ունի, լույս ունի, որ հավիտենական կյանքի երանությունն է, ուրախությունն է։ Եվ մենք այդ փարոսին, այդ լույսին նայելով պետք է գնանք դեպի առաջ։ Եվ որքան նեղ եւ անձուկ է ճանապարհը, այնքան շեղվելու հնարավորությունը քիչ է։ Եվ որքան լայն ու ընդարձակ է ճանապարհը, այնքան արագ են մարդիկ շեղվում։ Եվ որքան լայն է ճանապարհը մարդկանց համար, անքան աջ ու ձախ են նայում, ոչ թե առաջ։ Եվ որքան նեղ եւ անձուկ է ճանապարհը, այնքան աջ ձախ նայելու բան չկա։ Փուշ ու տատասկ է ճանապարհի աջ եւ ձախ կողմերում։ Միայն երկինքի արքայության ուղին է, որ հստակ է, որ տանում է հավիտենականություն։ Եթե շեղվեցինք, ապա ընկնելու ենք նեղությունների, դժվարությունների մեջ, հոգևոր տանջանքների ու տվայտանքների մեջ։ Ուրեմն պետք է մենք չշեղվենք երկնքի արքայության ճանապարից եւ հստակ ուղիղ գնանք։ Ով ուզում է երկար ճանապարհ ընթանալ, մինչեւ վերջ հասնել, չի նայում աջ եւ ձախ կողմերին գտնվող հանգրվաններին, հաճույքներին, այլ ուղիղ իր նպատակերպետին է նայում։ Իսկ ով հոգնում է այս երկնքի արքայության ճանապարհին, աջ ու ձախ է կանգնում եւ շատ անգամ շեղվում է ու չի ուսում, չի հասնում դեպի հավիտենականություն։ Եվ այս ճանապարհը արագ պետք է ընթանանք, որովհետեւ բազմաթիվ որոգայթներ կան երկնքի արքայության ճանապարհին, որ սատանան լարում է մեր դեմ։ Եվ թշնամիներ ունենք, ներսից ունենք թշնամի, մարմինը հոգու թշնամին է։ Միտքը շատ անգամ մեզ շեղում է երկնքի արքայության ճանապարհին։ Աշխարհը, մեղքերն ու գայթակղությունները մեզ հեռացնում են ճշմարտության ուղուց, եւ մենք պետք է արագ ընթանանք, չդանդաղենք, որպեսզի չընկնենք որոգայթների ու թակարդների մեջ։ Եվ պետք է նաեւ իմաստությամբ ընթանանք երկնքի արքայության ճանապարհը։ Եղնիկներ կան,
որ իրենց բնույթով հիմար են։ Երբ որ որսորդներ ուզում են այդ եղնիկներին որսալ, ետևից երաշտական ձայներ են հանում, գործիքներով նվագում են այս եղնիկները, լսում են այդ երաշտական գործիքների ձայնը, պատտվում են, տեսնում են, թե դա ինչ ձայն է։ Եվ անմիջապես որսորդները նետահարում են ու խոցում են այդ եղնիկներին։ Բայց կան նաև իմաստուն եղնիկներ, որոնք որքան լսում են երաշտության ձայները, այնքան հասնանում են, որ որսորդները ուզում են իրենց որսալ։ Հետ չեն նայում ընդհանրապես, այլ ավելի են արագացնում իրենց ընթացքը և հակառակ ուղղությամբ են գնում երաշտական ձայների։ Ճիշտ այդպես էլ այս կյանքում կան մարդիկ, որ հիմար են։ Այս աշխարհի գայթակղեցուցիչ ձայները, երաշտությունները, հոտերը, գույները տեսնելով հետ են նայում, տեսնես, թե այդ ինչ էր, և անմիջապես խոցվում են։ Ուրեմն մի վանական է լինում, որ իր ամբողջ կյանքը սրբությամբ էր անցկացրել։ Պատահում է, որ մի կույր մարդու տեսնի, որ այս կույր մարդն էլ իմաստուն էր, նա էլ ևս իմաստուն էր ապրում։ Եվ անկեղծանում է, այս կույրը վանականին ասում է. «Հայ Սուրբ, ես այնքան եմ կարոտում աչքի տեսողությանը և ուզում եմ տեսնել աչքերով, որովհետև ինձ համար խիստ փափագելի է»։ Եվ վանականին ինչ է պատասխանում նա։ «Իմ բարի եղբայր», ասում է, «դու հոգու աչքի տեսողություն ունես, և դու իմացիր, որքան որ մարմնավոր աչքի տեսողությունը գեղեցիկ է, այնքան էլ վտանգավոր է, որտև մեկ պակշոտ հայացք մարդուն կարող է հավիտենական տանջանքների դատապարտել, ինչպես մեր Տերն է ավետարանում ասում, թե նայեցիր, սրտումը ցանկացար, շնացար և դատապարտվելու ես»։ Այսինքն, մեկ հնայվածք, մեկ հայացք, մեկ ընկրկում, մեկ հետ կանգունում երկնքի արքայության ճանապարից մեզ խոցում են։ Սատանան հրեղը նետերով խոցում է մեզ։ Ուստի մենք պետք է իմաստությամբ ընթանանք երկնքի այս արքայության ճանապարը։ Ինչպես մեր Տերն է ավետարանում ասում, թե «ով ձեռքը մաճին է դնում, հետ չպետք է նայի, այլ միայն դիմաց պետք է նայի դեպի հավիտենական երկնքի արքայության ճանապարհը»։ Ուրեմն ի՞նչ է մնում մեզ։ Մնում է գնահատենք մեր երկնքի արքայության ճանապարհը, ամբողջ հոգով, սրտով, էությամբ փափակենք հավիտենական կյանքին, որովհետև Պողոս առաքյալը մունետիկ է, կանգնած է երկնքի արքայության ճանապարհին և ազդարարում է. «Սա է հավիտենական կյանքի ուղին, բոլորն են վազում, բայց ոչ բոլորն են հասնում դեպի հավիտենականություն»։ Այս երկնքի արքայության ճանապարհին տկարները ավելի արագ են վազում, քան թե հզորները։ Աշխարհում այդպես չէ։ Ով ավելի ուժեղ է, ավելի հզոր է, ավելի պատվական է երևում, բայց երկնքի արքայության ճանապարհին տակարները ավելի արագ են վազում, հիվանդները ավելի փափագում են հավիտենական կյանքին, առողջները չեն մտածում երկնքի արքայության մասին, հաջողակները չեն մտածում երկնքի արքայության մասին, տկար, անհաջող, հիվանդ, տանջված, չարչարված մանուկները ավելի լավ են գնում, կանայք ավելի լավ են գնում երկնքի արքայության ճանապարհ, քան թե տղամարդիկ, որովհետև նրանք ավելի շատ են այսօր եկեղեցում և նրանք ավելի աղոթասեր են։ Ուրեմն տկարները երկնքի արքայության ճանապարհին շատ ավելի արագ են գնում, ավելի լավ են ընթանում, քան թե հզորները, ինչպես Պողոս առաքյալն է ասում. «Աստված ընտրեց այս աշխարհի հիմարներին, որպեսզի ամաչեցնի իմաստուններին»։ Աստված ընտրեց այս աշխարհի ոչինչներին, որպեսզի իրենցից մի բան իրենք կարծողներին ամաչեցնի։ Ուրեմն մենք մեզ հիմար համարենք, որպեսզի
երկինքի արքայության ճանապարհն իմաստությամբ ընթանանք եւ արժանանանք հավիտենական կյանքին։